Քվեարկություններ։ Քվեարկությանը դերվում կառավարության կողմից ներկայացված հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ գիծ ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 62 դեմ 28 ձեռնպազրով որոշումն ընդունվել է։ Քվեարկությանը դերվում հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ գիծ ներկայացած օրենքների նախագծերի փաթեթի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 62 դեմ 28 ձեռնպազրով որոշումը ընդունվել է։ Հարգելի պատգամավորներ, քվեարկության դրվող նախագծերի հաջորդ փաթեթում սահմանադրական օրենք կա, ուստի նախագծերի փաթեթը պետք է ընդունենք պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-երորդով։ Տեղեկացնեմ նաև, որ ունենք 3 բացակայող պատգամավոր, որոնք իրենց քվեարկությունները նախապես թողել են, եւ այժմ քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված կառավարության կառուցվածքի և գործնեության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և գիծ ներկայացված օրենքների նախագծի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Այսպիսով տեղեկացնեմ, Սերգեյ Բագրատյան, Բաբկեն Թունյան, Գևորգ Պապոյանը թողել են իրենց կողմ քվեարկությունը։ Կոմ 65 դեմ 28 ձեռնպազորով որոշում ընդունվել է։ Պարոն Ղալումյանի ձայնը խնդրում եմ նույնպես հաշվարկեք։ Քվեարկության է դերվում կառավարության կողմից կառուցվածքի և գործնեության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և գիծ ներկայացված օրենքների նախագծի փաթեթի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Շող լրություն դահլիճում էլ, իմ ձայնը չեմ լսում արդեն։ Պարոն Գաբրիելյան, նախազգուշացում, դահլիճում չի կարելի խոսել։ Իմ ձայնը հաշվարկեք, խնդրում։ Կողմ 62 դեմ 28 ձեռնպա 0 որոշում ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված տնտեսական տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում պետական աջակցության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 67 դեմ 0 ձեռնպա 22 որոշում ընդունվել է։ Քվեարկության է դերվում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի պետական աջակցության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծերի փաթեթը քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 62 դեմ 0 ձեռնպա 28 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված պետական տուրքի մասին օրենքում լրացում և փոփոխություն կատարելու մասին և գիծ ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 62 դեմ 0 ձեռնպա 28 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում պետական տուրքի մասին օրենքում լրացում և փոփոխություն կատարելու մասին և գիծ ներկայացված
Օրենքներին նախագծերի փաթեթի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 62 դեմ 5 ձեռնպակ 23 որոշում ընդունվել է քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 62 դեմ 5 ձեռնպակ 23 որոշումն ընդունվել է քվեարկության դերում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 62 դեմ 28 ձեռնպակ 0 որոշում ընդունվել է քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատրության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծի օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 62 դեմ 28 ձեռնպակ 0 որոշում ընդունվել է քվեարկության դերվում պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատրության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 62 դեմ 28 ձեռնպակ 0 որոշում ընդունվել է քվեարկության դերվում ազգային ժողովի պատգամավոր Վլադիմիր Վարդանյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 62 դեմ 5 ձեռնպակ 22 որոշում ընդունվել է քվեարկության դերում Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 62 դեմ 28 ձեռնպակ 0 որոշումն ընդունվել է։ Հարգելի պատգամավորներ, հաջորդ օրենքը նույնպես պետք է ընդունվի առնվազն 3/5-ով։ Տեղեկացնեմ, որ վեր նշված պատգամավորները նույնպես թողել են իրենց գրավոր քվեարկությունը, կողմ քվեարկությունը, այսպիսով քվեարկության դերում վերջին այսօրվա օրենսդրական նախաձեռնությունը քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված կուսակցությունների մասին սահմանադրական օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին սահմանադրական օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 65 ձեռնպակ 28 որոշումը ընդունվել է։ Շնորհակալություն, օրակարգ սպառվեց, նիստը ավարտվեց։